Кристаллайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Прахаем тавац харцазрюйцум дук нешелек, ворш патрастек амбохч сахманагиц нентунел, 1975 тавакани картезнеров. Ինչ քարտեզներ են սրանք, արդյոք այս սրանք նույն քարտեզներն են, որոնց մասին Ռուսաստանն է խոսում, և արդյոք կողմ է քարտեզներին Ադրբեջանը։ Շնորհակալ եմ հարցի համար, սկսեմ վերջից, այո, դրանք նույն քարտեզներն են, ինչի մասին Ռուսաստանն է խոսում, և մեր դիրքորոշումը այդ առումով շարունակում է մնալ նույնը, և մենք վերահաստատում ենք այդ դիրքորոշումը 1975 թվականի Խորհրդային Միության գլխավոր շտաբի քարտեզների հիման վրա, այսինքն այդ քարտեզներով արձանագրված սահմանագրից զորքերի հայելային հետ քաշում, որը մեր կարծիքով այս իրավիճակում կնշանակի կայունության ապահովում ըստ էության, և պիտի գոհունակությամբ արձանագրեմ, որ մենք այս խնդիրը տեսնում ենք նաև արդեն ձևակերպված միջազգային հանրության կողմից, ինչը բավական կարևոր է և ողջունելի։ Ադրբեջանի դիրքորոշումների հետ կապված գոնե այս պայի դրությամբ ես Ադրբեջանի դիրքորոշման տեղաշարժ չեմ կարող արձանագրել, միևնույն ժամանակ ընդգծելով, որ կոնկրետ սահմանային անվտանգության ապահովումը բանակցային գործընթացի կարևորագույն մաս է։ Ոչ մի գաղտնիք չկա նրանում, որ Ադրբեջանը շարունակում է վարել ռազմական ճնշման քաղաքականություն, փորձելով ռազմական ճնշման միջոցով ավելի նպաստավոր պայմաններ ստանալ բանակցությունների ընթացքում, բայց միևնույն ժամանակ պիտի արձանագրեմ, որ դա միջազգայինորեն ստանձնած պարտավորության խախտում է, որովհետև 2022 թվականի հոկտեմբերի 31-ի Սոչի հանդիպման արդյունքներով ընդունված հայտարարության մեջ կողմերը պայմանավորվել են և պարտավորվել են խուսափել ուժի կամ ուժի սպառնալիքի գործադրումից։ Մենք պիտի շարունակենք այնուամենայնիվ մեր աշխատանքը, և ուզում եմ ընդգծել նաև, որ զորքերի հայելային հետ քաշումը ինքնին չի կանխորոշում սահմանագծման աշխատանքները, այսինքն դա առանձին գործընթաց է, սա ընդամենը սահմանային իրադրության կայունությունը ապահովելու մասին է, և ըստ էության, չնայած մյուս կողմից մենք կարծում ենք, որ 1975 թվականի քարտեզը կարող է և պիտի հիմք հանդիսանա նաև հետագա սահմանագծման աշխատանքների համար, որովհետև դա է ենթադրում 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայում ձեռքբերված պայմանավորվածությունները ալմատի հռչակագրի հիման վրա սահմանազատում իրականացնելու վերաբերյալ։